Դեկտեմբերի 18-ին ժամը 8:30-ի սահմաններում Մարտունի Վարդենիս ճանապարհի 16-րդ կիլոմետրին ջրային պարեկները կանգնեցրել են Կարճաղբյուր գյուղի բնակչի վարած ՎԱԶ 2106 մակնիշի ավտոմեքենան, որի սրահում 85 հատ 29 կիլոգրամ ընդհանուր քաշով սիգ տեսակի ձուկ կար։ Վարորդն ավտոմեքենայով հանդերձ տեղափոխվել է համայնքային ոստիկանության Մարտունու բաժին։ Նույն օրը ժամը 9:05-ի սահմաններում Երևան-Սևան-Իջևան ճանապարհի 57-րդ կիլոմետրին ջրային պարեկները կանգնեցրել են Սևանի բնակչի վարած Օպելը։ Բեռնախցիկից հայտնաբերվել է 247 հատ 101,8 կիլոգրամ ընդհանուր քաշով սիգ տեսակի ձուկ։ Տղամարդը մեքենայով հանդերձ տեղափոխվել է համայնքային ոստիկանության Սևանի բաժին։ Դեկտեմբերի 18-ին ժամը 23-ի սահմաններում ջրային պարեկները Սևանա լճի վրա Թերակղզու հարակից տարածքում ապօրինի ձկնկողության դեպք են բացահայտել։ Հայտնաբերվել են ձկնորսներ իրենց ձկնորսական նավակով, որում 73 հատ 25,4 կիլոգրամ ընդհանուր քաշով սիգ տեսակի ձուկ կար։ Հանգամանքները պարզվում են։ Ծանուցում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։